Անկեղծ ժպիտը գրեթե միշտ պաշտպանվածության ու ապահովության վկայությունն է եղել։ Այս երիտասարդների դեպքում գոնե դա իսկապես այդպես է։ Հայաստանի 6 մանկատների շրջանավարտներն են, 40 երիտասարդ, որ արդեն կյանքի նոր փուլ են թևակողում։ Այդ նոր ճանապարհի սկիզբն ավելի հարթ ու մատչելի դարձնելուն նպաստում է Տաշիր բարեգործական հիմնադրամը։ Կարապետյանների ընտանիքի նախաձեռնությամբ արդեն 9-րդ տարին է, ինչ խնամքի կենտրոնների ու մանկատների շրջանավարտները դրամական օգնություն են ստանում։ Բանկերում ասում ենք համապատասխան հաշվի համար, և պարոն Կարապետյանի աշխատավարձը ամբողջ տարվա ընթացքում համամասնորեն փոխանցվում է այդ հաշվի համարին։ Ուսումնական տարվա ավարտին որոշակի գումար նաև հավելվում է այդ հաշիվներին, և տվյալ ուսումնական շրջանավարտները իրենց քարտերը ստանում են։ Սա միայն ֆինանսական չի, կարծում եմ խնդիրը նաև հոգեբանական, բարոյական նշանակություն ունի, որպեսզի այս երեխաները գիտակցեն, որ իրենք միայնակ չեն կյանքի դժվարությունների դեմ հանդիպման, որ կա բնականաբար էլի կլինեն մարդիկ, բայց տվյալ պարագայում ասենք Կարապետյանների ընտանիքը իրենց կողքին է, նեցուկ է իրենց։ Նախ անցած տարի էլ է եղել նորից օգնություն մեր շրջանավարտներին, որը օգտագործվել է նպատակային, երիտասարդները մտնելով իրական մեծ կյանք արդեն իրենց կյանքի ճանապարհին, չնայած մեր կողմից ունեն օժանդակություն, օգնություն, սակայն նմանատիպ օգնությունը նաև որոշակիորեն աջակցում է նրանց կայանալու խնդրում։ Այն, որ շրջանավարտները իրենց տրամադրված գումարները նպատակային են օգտագործում, միայն մանկատների ներկայացուցիչները չէ, որ փաստում են։ Սաղաթելն օրինակ բժշկական համալսարանի ուսանող է, Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից ստացած գումարով մասամբ կարողացել է հոգալ ուսման ծախսերը։ Ծետրակը ևս սովորում է, տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի 3-րդ կուրսի ուսանող է։ Նա նույնպես սկսել է ուսանել Տաշիրի տրամադրած օգնության շնորհիվ։ Ես գումարը ստացել եմ 2012 թվականի ծրագրով ու շատ ուրախ եմ, որ նման ծրագիր կար, որից ես կարողացա օգտվել։ Շատ շնորհակալ ենք, որ կան նման մարդիկ, որոնք մեզ օգնում են, աջակցում են ու կանգնած են մեր թիկունքին։ Չին փիլիսոփա Լաո Ցզին ասում էր, 1000 մղոն երկարությամբ ճանապարհը սկսվում է առաջին քայլից, իսկ այդքան կարևոր առաջին քայլն անել պատրաստվող հարյուրավոր պատանիների կողքին կանգնած է Կարապետյանների ընտանիքը։ Սաթնիկ Հայրապետյան, Արտակ Մարտիրոսյան, Հորիզոնտ։